Դուք դիտում եք Alpha News-ը, մենք աշխատում ենք ուղիղ եթերում եւ տաղավարում հյուրընկալել ենք Հավետիք Քերոփյանին, նա ռազմարտությունաբերության կոմիտեի նախկին նախագահն է, պարոն Քերոփյան, շնորհակալություն, որ ընդունել եք հարցազրույցի հրավերը եւ վերջին շրջանում շաբաթներին, ամիսներին ամենաբազմակողմ եւ ամենամտահոգող հարցով եմ ուզում սկսել։ Սյունիքում կրակոցների մասին ենք լսում տարբեր ռակուրսներից, այսպես ասենք, մեկ Ադրբեջանական կողմը տարածում է տեղեկություն, որը հայկական կողմը հերքում է, ադրբեջանական կողմը տարածում է ապատեղեկատվություն, մեկ խոցվում են բնակիչների տները, կրակոցները տարբեր ինտերվալներով են, տարբեր ժամերի են լսում օրվա, մեկ գիշերն է, մեկ ցերեկն է, գլխավոր շտաբի պետը ասում է ուշադրություն չենք դարձնում, շարունակում ենք մեր աշխատանքը, հնչել են, հնչում են, ինչ է կատարվում, խոսել այս կրակոցների մասին, լռել այս կրակոցների մասին, ինչ են մեզ համար նշանակում այս կրակոցները։ Գիտեք, տևական ժամանակ է, այսինքն 2-3 ամիս չէ, 20-30 տարվա մասին ենք խոսում, որ մեր սահմանամերձ բնակավայրերի վրա ադրբեջանցիները կրակում են։ Այնինչ տեղի է ունենում մարտ ամսից, դա արդեն հոգեբանական ճնշման միջոց է հենց հայ հանրության վրա, բայց այդտեղ ամենամտահոգիչը ոչ թե ադրբեջանցիների կրակոցներն կամ տարածվող տեղեկություն կամ ապատեղեկատվությունը, այլ Հայաստանի իշխանությունների եւ հայկական զինված ուժերի կողմից արձագանքը կամ դրա բացակայությունը։ Տեսեք ինչ է ասում գլխավոր շտաբի պետը։ Ինքը ասում է, որ այո, մենք կրակոցները լսում ենք, այդ կրակոցները բանի տեղ չենք դնում, երբ որ թիրախավորված են այդ կրակոցները, դրանց մասին անպայման տեղեկատվություն տալիս ենք։ Բայց թե ինչ են անում զինված ուժերը սահմանությամբ սահմանված իրենց պարտականությունների դիմաց, գլխավոր շտաբի պետը լռում է, որովհետև ոչ մի բան չեն անում։ Եվ գլխավոր շտաբի պետը ինչ որ ասում է դրա հետ կապված, դա ասենք իր տկարության, իր սահմանադրական պարտականությունների խախտման, ուրացման, իր զինվորական երթման ուրացման ինքնախոստովանություն է։ Եվ դա ամենամտահոգիչն է, որովհետև դա միայն այսպես առանձնացված դեպք չէ, դա ախտանիշ է, դա համախտանիշ է, դա մեր զինվորականության շրջանում իրենց զինվորական երթման անհամապատասխանության, իրենց զինվորական երթման ուրացման համախտանիշ է։ Այս պարագայում ես դա ամենամտահոգիչն եմ համարում եւ ահագնացող խոսակցությունները այսպես խաղաղության պայմանագիր, համաձայնագիր, դες արդեն պայմանագրի մասին խոսք չի գնում, համաձայնագիր դարավ հանկարծակի դա այս պայմաններում խոսել ինչ-որ խաղաղության մասին, երբ որ քո ոխերիմ հարևանը ծավալապաշտական իր նկարտումները չի թաքցնում, իր ագրեսիան, ուժի կիրառման սպառնալիքը չի թաքցնում, դրա մասին խոսելը ամենամտահոգիչն եմ համարում։ Չի կարելի շարունակել այսպես ապրել, չի կարելի այսպես նվաստանալ, չի կարելի նվաստացնել սեփական ժողովրդին եւ չի կարելի սեփական անգործությամբ խրախուսել արտագաղթը։ Ինչու է այսպես։ Փաշինյանը փորձում է ներկայանալ որպես խաղաղություն բերող, շատ է խոսում խաղաղության մասին, իր ձևակերպումն է հատկապես վերջին օրերին մի քանի անգամ պնդել է, պատերազմ չի լինելու է խաղաղություն։ Մարդիկ Արցախից հետո գուցե ուզում են այդ խաղաղությունը։ Ինչպես նրանց ցույց տալ, որ միայն խաղաղություն ուզելով խաղաղություն չի լինելու։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի ժողովրդի անունից միակողմանի զիջումների առաջամարտիկն է։ Նա այդ միակողմանի զիջումների դրոշը վերցրել է եւ գնում է առաջ։ Չի լինելու խաղաղություն իհարկե, որովհետեւ մեր հարևան թուրք պետությունները եւ թուրք ժողովուրդը չի ուզում այդ խաղաղություն։ Նրանց պետական փաստաթղթերում, սահմանադրությամբ, պետական այսպես ռազմավարություններում Հայաստանը գոյություն չունի։ Հայ ժողովուրդը Հայաստանի տարածքում ապրելու իրավունք չունի իրենց պատկերացումներով։ Եվ համաձայնվել այս մոտեցումներին եւ այս պայմաններում մտածել, որ կարող է լինել խաղաղություն իրենց հետ, այսպես զիջումների պարագայում, զիջումների մթնոլորտում, միջավայրում, ուղղակի միամտություն եւ անհանդիպություն։ Պարոն Քերոփյան, վերջերս մի նախաձեռնություն մտավ խորհրդարան, որը շատերը վատ ընդունեցին, այսինքն վատ, կարծեմ ԿՊ-ում էլ նույնիսկ որոշակի մարդիկ դեմ դուրս եկան։ Ի վերջո սա ինչ էր, իրոք փախնողներից ամեն դեպքում ինչ որ բան ստանալ, այսինքն երեք բարձրամարքի առունենալ, թե բանակի կազմակերպման հերթական քայլ, այսինքն
Ըստ ով է պատվիրատուն այս ամեն ինչի։ Տեսեք, սա ոչ միայն բանակի կազմակերպումն է, Մի փոքր լայն բացենք այդ հանրության մեջ որտեղ են, սա հանրության մեջ բարոյականության ընկալումներին է ուղղված։ Տեսեք, չի կարելի հավասարություն դնել, ասենք դասալքության եւ փողով ծառայության կամ փողով բանակի ծառայության ժամկետը կրճատելու միջև իհարկե կապլիցի։ Այդ մարդիկ դասալիկ չեն կարող համարվել, ինչպես դասալիկ չեն կարող այսօր համարվել սպորտի բնագավառում հաջողությունների հիմքով բանակի ծառայությունից տարեկտում ստացողները կամ ազատվողները կամ ուսման հիմքով կամ գիտության մեջ նշանակալի հիմքով դրանք դասալիկներ չեն, բայց փողով դարձնել նորմ բանակի ծառայությունից խուսափել է, իսկ սա ծառայությունից խուսափել է իրականում, որտեղ այդ մարդիկ գնալով մի տարի ներողություն, մի ամիս կամ 4 ամիս ծառայության, իրենք իրականում չեն դառնում զինվորական ոչ մի մասնագետ, իրենք բանակի կարգապահությանը, բանակի այսպես ծանրաբեռվածությանը ընդհանրապես չեն սովորում եւ լավագույնը, որ իրենցից կարելի է ակնկալել, դա շարքում հավասար կանգնել, հավասար զգաստանել եւ ոտնաթաթը ցկած քայլելն է։ Այն էլ էլի վերապահումով, բայց նորմ դարձնել այն ինչ որ մեր հասարակության մեջ 35 տարի կամ ավել համարվել է սխալ, համարվել է անընդունելի, դրա մասին խոսել են միայն շշուկով եւ անկյունում, կամ պարզեցել են միայն գինովցել ժամանակ ընկերական նեղ շրջապատում, տղային բանակից փախցնելու կամ ծառայությունից ազատելու մասին է խոսքը։ Դարձնել սա նորմ, համարել դա սխալ եւ ամրագրել ավելին ամրագրել օրենքով, սա բարոյական հասարակության բարոյական արժեքներին ուղղված հարված է։ Իհարկե դա նաեւ բանակում անառողջ մթնոլորտ է սերմանելու, բանակում մտցնելու անհավասարություն, վերջիվերջո սա եթե ընդունվեր, մենք ունենալու ենք բանվորագյուղացիական բանակ, աղքատների բանակ, բայց դռներ են բացվելու հետագա հասարակության այսպես ասած կաստայացման։ Ասում եմ միևնույնն է, հարուստը բանակից ազատում է, այնա մի անգամից փողը դեմից վերցնենք, որ բան։ Հետո ասում է ինքը միևնույնն է դառնալու զինվորական ծառայության Պիտանի ճանաչվի զինապարտը, երկրորդը ասում է այդ փողը կվերցնենք, կտանք այն դավ ծառայողին, այն որ ասում են բան որ գյուղացիական ինչ-որ բանից, ինքը ինչ-որ բարձր փող։ Տեսեք, սրանք տեխնիկական մանրամասներ են, հա, իհարկե դրանց էլ կանդրադառնանք, բայց ամենակարևորը, որ այստեղ գլխավորը, որ այս օրինագծով փորձում են սերմանել հասարակության մեջ, դա կաստայացումն է։ Աղքատների եւ այսպես գույքային ցենզով մահվան արժեվ անհավասարություն մտցնելը մեր հասարակությունը դրա ոչ միայն կարիքը չունի, այլ դա թշնամական վերաբերմունք է մեր հասարակության նկատմամբ, մեր ժողովրդի նկատմամբ։ Տեսեք, նույն կառավարությունը իր այդ նույն պաշտոնյաների բերանով հայտարարում է համապարփակ պաշտպանության եւ անվտանգության հայեցակարգի մասին, որը ենթադրում է եւ բնականաբար ենթադրում է հանրության հասարակության յուրաքանչյուր անդամի այս կամ այն կերպով ներգրավվածությունը պաշտպանության եւ անվտանգության մոդելը։ Շվեյցարիայում բայց մենք Շվեյցարիա չենք։ Մենք Շվեյցարիայից շատ ավելի վատ վիճակում ենք գտնվում եւ մեր հրամայականները եւ մեր սպառնալիքները շատ ավելի լուրջ են։ Հետևաբար մենք շատ ավելի լուրջ պետք է վերաբերվենք դրան եւ շատ ավելի այսպես ընդգրկուն պետք է մոտենանք պաշտպանությանը եւ անվտանգությանը եւ հասարակության մեջ սեփ խրել, այսպես կաստայացնել հասարակությունը, խտրականություն մտցնել հարուստների եւ աղքատների կամ աղքատներին, որոնք որ այսօր այդ պահին ազատ դրամական միջոցները չունեն, ուղարկել վարկային ստրկության բանկերին, ես համոզված եմ կառաջանան բանակից ազատվելու վարկային փաթեթներ, հա, վճարիր մի անգամ, ազատվիր եւ այլն, բայց պետք է հասկանանք նաեւ որ սա լուրջ սեռական արտաքին ազդեցություն չեք տեսնում։ Ես օրինակ վերջին անգամ մենք որ խոսեցինք, ասացի իսկ միգուցե շատ հարուստ մի պետություն կարող է ուղղակի ինչ որ գումար ուղի եւ այդ պրիզիվից ազատի բոլորին, կոպիտ ասած։ Նավթով հարուստ պետություն։ Դե հիմա կվերադառնանք տեխնիկական մանրամասներին, բայց ես համոզված եմ, որ այո, արտաքին որոշ գործոններ այստեղ կան։ Տարատեսակ ադրբեջանական եւ թուրքական պաշտոնյաների կողմից, այդ թվում նաեւ շատ բարձր մակարդակից ժամանակ առ ժամանակ սպառնալիքներ են հնչեցվում, պահանջներ են հնչեցվում Հայաստանի զինված ուժերը կազմաքանդելու,
թվականակը խիստ նվազեցնելու, սպառազինության ռազմական տեխնիկայի զինամթերքի գնումների նկատմամբ վերահսկողություն սահմանելու, այսպես կապիտուլյացիոն պահանջներ, հա, եւ սա հնարավոր է եւ խիստ հավանական եմ համարում, որ այդպիսի պահանջների այսպես քողարկված կատարում է։ Եթե համեմատենք, ինչ է անում Ադրբեջանը իր զինված ուժերի հետ։ Ադրբեջանը արդեն 20 տարի է անշեղորեն բարձրացնում է իր զինված ուժերի պատրաստվածության մակարդակը։ Սպառազինությունների, ռազմական տեխնիկայի, զինամթերքի գնումները տարեց տարի աճում են։ Թվում է թե երբեմն որ ռազմական բյուջե են կրճատում, բայց մեկ էլ տարվա կեսին այդ ռազմական բյուջեն ավելացնում են։ Թվում է թե անցած տարի տարվա վերջին հայտարարեցին, որ մի փոքր նվազեցում են կատարում ռազմական բյուջեում, բայց տարածիորեն անցած շաբաթ հայտարարեցին 16-ի փոխարեն 40 պակիստանյան արտադրության բազմաֆունկցիոնալ կործանիչների ձեռքբերման մասին, որը շատ լուրջ գնում է եւ չի տեղավորվում իրենց հայտարարած ռազմական բյուջեի կրճատման այսպես հայտարարությունների մեջ։ Ադրբեջանը ամեն տարին 12 ամիս մեր սահմանների մոտ Հայաստանը գրավելու զորավարժություններ անցկացնում։ Ադրբեջանը իր զինված ուժերը ձևափոխում է ՆԱՏՕ-ի այսպես մոդելով, մեծացնում է այսպես կոմանդո ստորաբաժանումների թվակազմը, զորավարժությունները անցկացնում է ձմեռային պայմաններում, լեռնային պայմաններում, քաղաքային մոտ պայմաններում եւ նույնիսկ պայստազորի վարժանքներն է տրամաբանությամբ անցկացնում, այսինքն բանակը եկավ բնակավայրը գրավեց, պայստազորից կազմված ստորաբաժանումները մտան եւ սկսեցին մաքրել այդ տարածքը, այսինքն բնակչությունը կոտորել, կոպիտ ասած, եւ իրենք չեն թաքցնում։ Եվ Թուրքիայի տարածքում են այդպիսի զորավարժություններ իրականացնում, եւ Նախիջևանի, եւ այսպես մեր արևելյան սահմանների երկարությամբ, եւ դա ուղիղ սպառնալիք է, հա, եւ ուղիղ մեզ այսպես իրենց ծավալապաշտական նկարտումների ուղիղ ձև է։ Պարոն Քերոբյան, ներթափանցենք, այսպես ասենք, ավելի շատ ձեր մասնագիտական ոլորտ, հա, խոսեցինք, որ Ադրբեջանը արդիականացնում է անդադ զենքերը եւ մեր ռազմա, գիտեմ, որ շատ բաներ կարող ենք չասել կամ ասել կամ բան, ուղղակի ինչը դարավ հիմնական տրիգերը, հա, որ մեզ ցանկություն կար ձեր հետ զրուցելու մասնագիտական, վերջերս այն ինչ տեղի ունեցավ Ռուսաստանում, հա, դա իմ բոլոր պատկերացումները պատերազմի մասին փոխեց, ընդհանրապես ես շատ ուշադիր հետո եմ ռուս-ուկրաինական կոնֆլիկտի, այնտեղ կիրառող դե յուրաքանչյուր կարծիքով հայրենիքի մասին մտածող ու զինված ուժերին քիչ թե շատ ծանոթ մարդ պետք է անդադ այդ նոր բաները սովորի, իսկ մենք գիտենք, որ այդ ռազմական թատերաբեմում ամենաժամանակակից մեթոդներ են օգտագործում, բայց այնինչ արեց Ուկրաինան, հա, որոշակի հարաբերական հաջողությամբ, որտեղ ոչ ամենտեղ հաջողվեց, բայց բավականին ցավոտ էր։ Սա ամբողջապես շուռ է տալիս, հա, մեր ունեցած պատկերացումները։ Հարց, մենք պատրաստ ենք, մենք պատրաստվել ենք, թե մենք կրկին պատրաստվում ենք նախորդ պատերազմներին։ Տեսեք, այս վերջերս շատ է խոսում, այսպես FPV դրոնների եւ նաեւ օպտիկամագնիտային կապով աշխատող դրոնների մասին, որոնք ռադիոկապ չունեն եւ համեմատաբար կայուն են ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցների նկատմամբ։ Ես մի փոքր այսպես պատմական էքսկուրս անեմ, դեռ 2017 թվականին այս օպտիկամագնիտային կապի միջոցը մեր ընկերություններից մեկը, հայկական ընկերություններից մեկը արդեն մշակել էր։ Ճիշտ է, շատ փոքր հեռավորությունների վրա էր աշխատում, բայց արդեն 2020 թվականին մինչև 5 կիլոմետրանոցը արդեն կար։ Եվ ասել, որ մենք հետ ենք մնում տեխնոլոգիապես այդ մասով սխալ կլիներ, իհարկե տեխնոլոգիական զարգացման մակարդակը դեռևս բավարար չի եւ երկար ժամանակ բավարար չի համարվելու, տեխնոլոգիական խզվածքը դեռևս մեր հավանական հակառակորդների համեմատ շատ մեծ է, բայց այնինչ արեց Ուկրաինան ոչ այնքան տեխնոլոգիական առումով էր անսպասելի կամ գնահատելի, որքան պատրաստության, հանդգնության, բայց առավել եւս իրենց սեփական շահերը հաստատակամությամբ պաշտպանելու մեջ էր։ Կարծիքով ավելի շատ Ուկրաինայի մեջքին կանգնած որոշակի պետություն, հա, որովհետեւ մենակով այդպիսի բան նախագծել մի քիչ բարդ կներ։ Հարցս ուղղակի որ ուղղությամբ ուզում ասեմ, մա տեսեք, մենք ինչ որ զենքեր ենք առնվազն ինչ որ երևում է, հա, ինչ որ թեթև բետերներ, հաուբիցներ, 155 մմ-անոց սնարյադներ, արդյոք
Դա է մեզ պետք հիմա ներկապային։ Տեսեք, գնումները միշտ Ես ուղղակի չայնիկի բանով եմ հարցնում, որովհետև ես տեսնում եմ, որ Ուկրաինայում մոբիլ խմբերով, մոտոցիկլներով են ռուսները ոնց են գյուղեր մտնում, հա, սկզբից դրոններ են լցնում, հետո արդեն 2-3 բանով մտնում են, հետո նոր հետևից գալիս են։ Ես չեմ տեսնում մեր մոտ, որ այդպիսի պատկերացում կա, առնվազն այն ինչ որ երևում է եւ այն ինչի մասին խոսում են, եւ այն ինչ որ կատարվում է, բավական մեծ խզում կա։ Տեսեք, արտաքին գնումները միշտ ենթադրում են կախվածություն, իսկ սեփական ռազմարտությունների զարգացումը այդ կախվածությունը նաև նվազեցնելու նպատակ ունի։ Բայց նայենք թե ինչ են հայտարարում պետական պաշտոնյաները, որ տեսեք մեծ գնումներ են կատարում, տեղական ռազմարտությունների մեծ արտադրական պատվեր ունենք, բայց 5 տարի է ռազմարտությունների զարգացման բյուջեն թերակատարում են։ Դա այն է ինչը որ պետք է մեզ այդ տեխնոլոգիական խզվածքը չեզոքացնելու նոր սպառազդության եւ ռազմական տեխնիկայի նոր նմուշներ ապագա պատերազմները հաղթելու կամ այդ պատերազմներում գոնե կռվելու ունակ սպառազդություն եւ ռազմական տեխնիկա մշակելու 2024 թվականին ռազմարտությունների զարգացման բյուջեն թերակատարվել է համարյա 80%-ով։ Այսինքն կարող ենք սրանից գումարները դուրս են գրվում, չեն կարողանում ծախսեն, հետ են ուղարկում, բայց մեզ ասում են, որ մեր մոտ աննախադեպ բյուջե, չգիտեմ, $2 միլիարդ ենթադրվում։ Այո, գումարները բյուջեով, բյուջեի մասին օրենքով բյուջեում ներառվում են, բայց գալիս է օգոստոս, սեպտեմբեր, վերջի վերաբաշխումը տեղի ունեցավ դեկտեմբեր ամսին, այդ ժամանակ ասենք գումարները վերաբաշխում են տարատեսակ այլ միջոցառումներ եւ նպատակներ։ Օրինակ սեպտեմբեր ամսին համարյա $2 միլիարդ դրամ ռազմարտությունների զարգացման բյուջեից կրճատվեց, ուղղվեց, չեմ հիշում, պարեկների պարքի վճարի էր թե պետական աջակցություն տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում ձեռնարկությունների։ Այսինքն այստեղ մենք ունենք հայտարարված նպատակների, այն նպատակների, որով կարելի ասել հարկատուից ժողովրդից փող են վերցնում բյուջեն լցնելու համար եւ այդ նպատակ եւ գործողությունների միջև մեծ տարբերություն ենք տեսնում։ Մեզ ասում են, որ գիտես ինչ կա ժողովուրդ, ես քո գրպանից փող եմ վերցնում, որ ռազմարտությունների զարգացնեմ, բայց ի վերջո այդ փողը ուղղում է լրիվ ուրիշ նպատակների, այսինքն ռազմարտությունների զարգացմանը, այդ փողը չի գնում։ Եվ դա արդեն 5 տարի է։ 2020 թվականն ներառյալ անշեղորեն թերակատարում են ռազմարտությունների զարգացման բյուջեն։ Եվ դա չի կարող չանդրադառնալ մեր տեխնոլոգիական պատրաստվածությունը, մեր ընդհանրապես պատրաստվածությունը։ Տեսեք, արտադրությունը դա նախորդ 2-3 կամ 5 տարի առաջ մշակված նմուշների մասին կարող է լինել։ Բայց եթե դու ուզում ես 5 տարի հետո կռիվ անես կամ այդ կռիվը հաղթես, պիտի այսօր զարգացմանը մեծ գումարներ ուղղես։ Տարատեսակ պաշտոնյաները արդարանում են, որ գիտեք ինչ կա, մեր կարգերը, կարգավորումները, օրենքները անկատար են, հիմա պետք է նոր կարգ մշակենք, բայց այդ կարգերով ստացվում է, որ իրենք արդարացնում են իրենց անգործությունը, իրենց ծուլությունը, իրենց դանդաղկոտությունը, ինստիտուցիոնալացնում են, չգիտեմ, ամեն տեսակ ինչ վատ բառ կարելի ասել, ինստիտուցիոնալացնում են այդ վատ բառերը, անգործությունը եւ դանդաղկոտությունը։ Ես ռուս ռազմական փորձագետ եմ խոսում Ռուսլան Պուխովի։ Ինքը մետաքիլ բան ասեց ձեր գնումները ավելի շատ քաղաքական են, ասում է, որովհետև ուզում եք Հնդկաստանի հետ ինչ-որ հաճելի հարաբերություններ ստեղծեք, իրանց ցեք ինչ-որ բան անում, Ֆրանսիայից եք առնում, ասում եք գլոբալ բան ես չեմ տեսնում, ինչքանով այդ կարծիքը ըստ դες գլոբալ կարելի է եզրակացություններ անել, թե մեր զինված ուժերում բարեփոխումները ինչ միտումներ ունեն։ Բայց ինչ ենք տեսնում, զինված ուժերում բարեփոխումների անվտանգ ընդհանրապես բարձրացնում են աշխատավարձ, անցկացնում են այսպես ֆիկտիվ ատեստացիա, բայց մարտունակության, մարտական ոգու, պատրաստության, տեղական կամ տարածքային պաշտպանության ուժերի կառուցման, ծավալման մասով ընդհանրապես ոչ մի բան չի արվում։ Ավելին, արվում է հենց հակառակը։ Գլխավոր շտաբի պետը հայտարարում է, որ մենք ռազմակալված տարածքները վերադարձնելու ռազմական խնդիր չունենք, չենք էլ ունենալու, որովհետև գնում ենք խաղաղության։ Դա ինչ է նշանակում։ Դա զինված ուժերի մարտական ոգուն ուղիղ հարված է համար 1 զինվորական պաշտոնյայից։ Նույն համար 1 զինվորական պաշտոնյան ամբողջ աշխարհին եւ մասնավորապես մեր հարությանը ի ցույց է դնում իր տգիտությունը, հայտարարելով, որ վարչապետը զինված ուժերի գերագույն հրամանատարն է։ Մինչդեռ սահմանադրության համաձայն
այդ պաշտոնը անձը գերագույն հրամանատարը դառնում է միայն պատերազմի ժամանակ։ Իսկ պատերազմական դրություն Հայաստանում երբեք չի հայտարարվել։ Այսինքն նա նաև ի ցույց է դնում իր անպատրաստությունը իր պաշտոնեական պարտականությունները կատարելու հարցում։ Անկերական ժամանակին Լևոն Տեր-Պետրոսյանը լավ հիշում եմ, ասում էր, որ մեր բանակը ինչքան թույլ լինի, այդքան ավելի լավ կլինի, որովհետև մենք ագրեսիա չենք առաջացնի հարևանների մոտ, հա։ Հիմա ես ու ասում եմ, մեր ուժը մեր թուլության մեջ է, փաստացի ծրագրի իրագործումը գնում է, բայց արդյոք այն ինչ որ առաջարկում է հայ հասարակությանը եւ նաեւ ուզում եմ այդ հարցն էլ տալ, որ քննարկվում է հատկապես Նիկոլ Փաշինյանի գից գործող այդ ուղեղային կենտրոններում, օրինակ որ Ռուսաստանը հայ-թուրքական սահմանից դուրս գա, արդյոք այդ կոնցեպտը մեր մոտ աշխատում այս տարածաշրջանում թե ոչ։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը եւ իր մերձավոր շրջապատը քրոնիկ ստախոս են, այո, մշտական։ Իրենք մի կողմից հայտարարում են համապարփակ պաշտպանության հայեցակարգ, մյուս կողմից ուղիղ կերպով կազմակերպում են հայ հասարակությունը, հայկական պետականությունը, մեր արժե համակարգը։ Նիկոլ Փաշինյանը մի կողմից ասում է մենք մեծ ձեռքբերումներ ենք անում, մյուս կողմից տուրք է տալիս արտաքին պահանջներին զինված ուժերը կազմակերպելու եւ այս վերջի օրինագիծը իհարկե որը դե կառավարությունը իր մոտեցումը իր վերաբերմունքը դրա նկատմամբ ցույց է տվել վերջնական, այսինքն հավանություն տալով դրան, բայց ընդունվում եւ կյանքի են կոչվում այնպիսի օրենքներ օրինագծեր, որոնք ուղիղ կերպով կազմակերպում են մեր զինված ուժերը, մեր հասարակությունը։ Ընդունվում է մի օրենք, ասենք աշխարհազորի մասին, աշխարհազորը չկազմավորված, չկազմակերպված, այդ աշխարհազորը վերանվանվում է տեղական պաշտպանության ուժերի, ինչ որ կիսատ տարբերակով այդ տեղական պաշտպանության ուժերը այդպես էլ չեն կազմակերպվում, նայում ես բնույթով այդ օրենքը, ընդհանրապես տեղական պաշտպանության մասին չի։ Դա միայն թղթի վրա ինչ որ բան տարեր թվեր գրելու մասին է։ Ազնիվ խոսքի վրա հիմնված այն վստահությունն, որ Թուրքիան մեր վրա չի հարձակվի։ Այսինքն ո՞րն է տրամաբանությունը, որ ես օրինակ տրամաբանությունը ինչի են ռուսական զորքերը զսպում Թուրքիային, պատկերացնում եմ, հա, որտեղ աշխարհակահաղական բաներ կան, կոպիտ ասած SNG-ի սահմանն է այստեղ եւ այլն։ Այսինքն Ռուսաստանի շահը Թուրքիային պաշտպանվելու ես տեսնում եմ։ Հա, մեր շահը ո՞րն է, որ Ռուսաստանը սահմանից, սա խնդիր չի, կարող է Ռուսաստանի փոխարեն չգիտեմ, Չինաստանը լինի կամ ինչ-որ Ֆրանսիան լինի, ուրիշը մեր շահը ո՞րն է, այսինքն մեր որտեղից է բխում այդ համոզվածությունը, որ մամայի արև հա չի հարձակվել, այսինքն որտեղից է այդ կառուցը։ Թուրքիան իր նպատակադրումը Հայաստանը վերացնելու հստակ եւ մշտապես արտահայտել է։ Այս վերջերս թուրքական ազդեցության քարտեզային ինչ-որ շրջանառում, որտեղ եթե Լիբիան եւ Եգիպտոսը իրենց սահմաններով կային, Հայաստանի մենակ անուններ սահմանները ընդհանրապես գոյություն չունեին։ Իրենց պատկերացումներում հերավար կամ մոտակա պատկերացումներում Հայաստան գոյություն չպետք է ունենա։ Կարող է տարածքի վրա Արմենիա գրված լինի, Էրմենիստան գրված լինի, բայց հայկական պետականություն, հայկական պետություն իրենց պատկերացումներում չկա։ Եվ երբ որ պահը կա, իրենք չեն նայելու դիմացը օտարերկրյա ինչ զինվոր է կանգնած, ինչ շևրոնով, ՆԱՏՕ-ի, ՀԱՊԿ-ի թե այլ։ Ընդհանրապես չեն նայելու։ Նայելու են ուրիշ բանի, ինչքանով է հայ ժողովուրդը, Հայաստանի բնակչությունը պատրաստ իր բնական իրավունքներին տեր կանգնելու։ Որքան է դրա հաստատակամությունը։ Մենք պատրաստ ենք։ Ցավոք սրտի ոչ։ Ցավոք սրտի մեր ժողովուրդը ոչ վերջին հերթին նաև այս կառավարության ջանքերով այնքան պարակտված է, որ մենք այսպես հանրային համախմբման որևէ օրակարգ չենք կարողանում ձևակերպել ցավոք։ Հնարավոր է սա փոխել։ Իհարկե։ Միանանք Մոսկվա Հայկ Խաղաթյանին։ Ողջունում եմ։ Ես կուզենամ էլի այդ անօթաչու սարքերի թեման շարունակեմ, որ Տիգրանը սկսեց, ինքը գնումներից էր խոսում, բայց ինձ ավելի շատ հետաքրքիր է մարտական պատրաստականությունը հայկական բանակի, զինատեսակների նոր, որտեղ տեսեք նույն ուկրաինական բանակում, ռուսական բանակում անօթաչուները արդեն առանձին ռոդ վոյսկ են, էլի արդեն իրենց հրամանատարներով, ստորաբաժանումներով եւ այլն։ Այդքան մեծ ուշադրություն է դարձվում եւ մանավանդ ես որ հետևում եմ, տեսնում ենք ինչ ազդեցություն ունի զինծառայողների հոգեբանության վրա այդ դրոնները օգտագործելը եւ այլը, արդեն լրիվ նոր ոնց որ իրականություն է ռազմական, մարդիկ ոնց են պայքարում, վախենում դրոններից։
այդ ուղղությամբ աշխատանք տեսնում եք հայկական բանակում, որ արդեն հասարակ զինվորներին, սերժանտներին, սպաներին արդեն սովորացնեն այդ դրոնային պատերազմում ոնց պետք է πάει եւ ընդհանրապես այդ կառուցվածքը զինված ուժերի առանձնացնել արդեն առանձին ստորաբաժանումներ եւ այլն, ինչպես օրինակ Ուկրաինայում եւ Ռուսաստանում է արվում հիմա զինված ուժերում։ Դե որոշակի աշխատանք այդ առումով տարվում է, դեռևս 2021 թվականին Պաշտպանության նախարարության կազմում, զինված ուժերի կազմում ստեղծվել է անօթաչու թռչող սարքերի վարչություն եւ որոշակի պատվերներ հենց տեղական ռազմարտությունաբերությանն իջեցվել են։ 2022-ի սեպտեմբերյան իրադարձությունների ժամանակ, սեպտեմբերի 13-14-ին անձամբ ականատես եղել եւ մասնակցել հայկական մարտական անօթաչուների կիրառմանը եւ դրանից հետո կարելի ասել, որ թուրքերը արդեն օդ նայում են, այսինքն մենք այդ խոճապի էլեմենտը յուրացրել ենք եւ խոճապի էլեմենտը մցրել ենք, բայց դատելով թե ինչ թափով է իրականում զինված ուժերում այսպես ճակերտավոր բարեփոխումները, կարող եմ վստահաբար ասել, որ դեռ բավարար մակարդակի չենք ասել այդ առումով։ Տեխնիկայի առումով վստահ եմ, որ սպեկտրի որոշակի մասը փակել ենք, հետախուզական անօթաչուներ ունենք, դեռ 2020 թվականին որոշ մարտական խնդիրներ իրականացրել են, զենք կրող անօթաչուներ ունենք, դրանք տարատեսակ ցուցահանդեսներին եւ Հայաստանում եւ արտերկրում ցուցադրվել են, օգտագործվել են բանակային զորավարժությունների ժամանակ դրանք նաեւ ցուցադրվում են, որ օգտագործվում են հենց հետախուզության համար կամ խոցելու համար, ասենք Պաշտպանության նախարարության մամլո հաղորդագրություններում կամ տեսանյութերում դրանք երևում են, բայց վստահաբար կարելի ասել, որ մեր բանակը համատարած պատրաստ չէ նոր պատերազմ վարելուն։ Մեր բանակը դեռևս չունի այն հոգեբանության կամ մարտական պատրաստության փոփոխությունը, որը տեխնոլոգիական պատերազմին է միտված, որը անօթաչու պատերազմին է միտված։ Այսինքն օրինակ կարող եմ բերել ցամաքային դրոնը, թրթուրավոր, որի վրա տղաները տեղադրել են գնդացեր եւ 4 տարի փորձում են մեր զինվորականներին համոզել, որ գնդացրորդը կարող է կռվել առանց հակառակորդի կողմից անմիջական կրակային խոցման տակ ընկնելու։ 4 տարի այդ տղաները չեն կարողանում մարդկանց համոզել, որ սա կյանքի իրավունք ունի։ Բայց տեսնում ենք ինչ։ Ես հիշում եմ, որ Պաշտպանության նախկին նախարարներից մեկը ասաց, որ ես ավտոբուսը կարում գրանատամատով խփեմ, չէ՞, ինչ սա պիսպելուտնիկ։ Այդ նախարարը գինովցած վիճակում հայտարարում էր նոր տարածքներ, նոր պատերազմներ, հա, ասա գիտենք ինչով դա վերջացավ։ Չէ, այսինքն այդ բանը դեռ մնացել է, հա, այդ մտածելակերպը։ Ոչ ամբողջությամբ, այսինքն մեր տեղական ռազմարտությունների որոշ հաջողություններ ստիպում են մեր զինվորականներին արդեն հետ կանգնել իրենց այդ քարացած 5-20-րդ դարի կամ 19-րդ դարի մոտեցումներին, որ պետք է զինվորի ձեռքը տալ մի ավտոմատ 4 պահոնակով եւ մարտին հետել իրեն, հա։ Մինչդեռ այսօրվա պատերազմները ցույց են տալիս, որ զինվորը նույնիսկ կարող է չտեսնել կամ չիմանալ ով է իր վրա հարձակվում կամ որ կողմից։ Ինքը նայում է այնտեղ հավանական։ Ես մի ծանոթից հետ է խոսում, որը այդ ամենաթեժ կետերից մեկում է ռուս-ուկրաինական հետ բախման կետում։ Ասում է անհնար է, ասում է վերևից գալիս է։ Ջրից ջրով գալիս, ասում ենք ասում գնում ենք գետի մոտ որ պաշտպանվեի, գետը ասում է գետով էլ է գալիս, ասում է բանով է գետնով էլ է գալիս, այսինքն ասում է այն սիտուացիան, որ մենք արդեն չուժենք, ես նույնիսկ տեսել եմ, որ դրոնների բաներ է լինում, արդեն դրոնների պատերազմներ եւ այլն։ Դե տեսեք, ընդհանրապես այս վերջի պատերազմներում միայն ռուս-ուկրաինականին դա չի վերաբերում։ Վերջի պատերազմները անօթաչու համակարգերի պատերազմներ են։ Ինքնավար, հերակառավարվող, արհեստական բանականության պոշտված, իսկ այս վերջի գործողությունը ռազմավարական ավիացիայի բազաների նկատմամբ հարձակումները ցույց են տալիս մի բան, որ սրանից պաշտպանվելու 100% միջոց չկա։ Եվ ցույց տվեց, որ հերավորությունը այլևս այդքան էլ բան չի։ Ընդհանրապես հերավորությունը որևէ խոչընդոտ չի հանդիսանում։ Իսկ եթե մենք հաշվի առնենք, որ Հայաստանի տարածքի ամենահեռացված կետը սահմաններից ընդամենը 67 կիլոմետր է, որ 67 կիլոմետր, որ 6000 կիլոմետր, հա, պետք է հասկանանք մի բան, որ մենք համընդհանուր պաշտպանության եւ համընդհանուր պատրաստվածության ուղղությամբ պետք է գնանք։ Տեսեք, էպիզոդներից մեկում ցույց էին տալիս, թե ինչպես փայտով զինված զինվորը կարողացավ պայթուցիկով լիցքավորված անօթաչուն գցի գետնին, հա։ Ես հիշում եմ մենք Կանան Վարդանյանի անվան կրթական հիմնադրամով այսպես կազմակերպված անօթաչուների մրցույթներից մեկի ժամանակ ջահելներին տվել էինք պահի կոթեր ձեռները, որ եթե հանկարծ անօթաչուներից մեկը
կառավարումից ընկնի, խփեն գետնին գցեն, հա։ Եվ այս մեթոդները բազմազան պետք է լինեն։ Հիմա պատկերացեք արդեն հարթափող գնդացիր, որը փորձառու զինվորի ձեռքը կարող է ասենք մի զինվորը օդում լիքը բան խփել։ Կամ լազերային զենք, որը 91 թվականից Հայաստանում ունենք ճիշտ է օպտիկական սարքավորումների համար, բայց համապատասխան ներդրումների պարագայում մենք կարող ենք մեր լազերային ինդուստրիան զարգացնել այնքան, որ օդում լազերով խփեինք անօդաչուներին։ Բայց ինչ է անում այս կառավարությունը, լազերային տեխնիկա ինստիտուտ փակbaşıական ընկերությունը լուծարում է։ Այսինքն մեր լազերային գիտությունը, ընդ որում պետք է ասել, որ խորհրդային միության տարածքում երկրորդ լազերները, իսկ երկրորդ լազերային կենտրոնը Հայաստանում էր։ Լուծարեցին լազերային գիտության կենտրոնը, բայց այդ նույն լազերային գիտությունը նաև ՆԱՏՕ-ի երկրներից մեկի Հունաստանի հետ համատեղ ռազմաճյուղաբերական ձեռնարկություն էր։ Այսինքն նույն այս կառավարությունը հայտարարում է մի կողմից, որ ռազմատեխնիկական համագործակցություն է զարգացում ՆԱՏՕ-ի երկրների հետ, Հունաստանի հետ, մասնավորապես, բայց մյուս ձեռքով վերացնում է այդ համագործակցության մաս կազմող ձեռնարկությունը։ Պարոն Քերոբյան, միանանք նաև Լոս Անջելեսի մեր խմբագրությանը Արթուր Սահակյանին։ Արթուր, խնդրեմ։ Շնորհակալություն, հարցս մի քիչ միգուցե թեմատիկայից դուրս լինի, բայց ուզում եմ այսպես ասած մրցավազքը, որ գնում է ամբողջ աշխարհում զենքերի, զինամթերքների, ընդհանրապես սպառազինության մրցավազքը միջև ուր է տանելու եւ այդ ճանապարհին Հայաստանը ինչպես պետք է իրեն, այսպես ասենք, դիրքավորի, որտեղ պետք է դիրքավորի։ Տեսեք, հիմա խոսք է գնում, որ հատկապես Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների միջև հնարավոր ոչ թե բախման, այլ համագործակցության մասին, բայց միաժամանակ ռազմական բյուջեներն են աճում եւ այս պայմաններում ինչպես պետք է Հայաստանը իրեն դիրքորի, ումից պետք է ավելի շատ զենք գնի եւ արդյոք պետք է դիվերսիֆիկացնի նաեւ Միացյալ Նահանգների ուղղությամբ թե ոչ։ Ես դիվերսիֆիկացիայի մասով մեջ կբերեմ սփյուռքահայ գործարաններից մեկի խոսքը, որ դիվերսիֆիկացիան այն մարդկանց մասին է, որոնք չգիտեն ինչ են անում։ Ավելի շուտ համոզված վստահ չեն ինչ են անում։ Մեզ այդ վստահությունը պակասում է իհարկե, մենք չգիտենք ինչ ենք անում։ Այսինքն այս տարատեսակ գնումները, ընդ որում պետք է ասել, որ Ռուսաստանից գնումները ընդհանրապես այն զրոյի չեն իջել, հա, որոշ մատակարարումներ այնուամենայնիվ կատարվում են, մանավանդ, ասենք, այն տեխնիկայի մասով, որ արդեն մատակարարվել է, դրա համար սպառազինություն պետք է մատակարարվի, ես խոսքը ավիացիոն տեխնիկայի մասին այդ պայմանագրերը դեռ պետք է կատարվեն։ Բայց տեսեք, Հնդկաստանից գնում ենք տարատեսակ հրետանային համակարգեր կամ հակօդային պաշտպանության համակարգեր, բայց առնում ենք ֆրանսիական ռադարներ, չգիտես ինչու, մանավանդ որ Հայաստանում ռադիոլոկացիոն կայանների ինդուստրիան բավականին զարգացած է, այս վերջի ցուցահանդեսին 2022 թվականին արդեն ցուցադրվեց մոբիլ շարժական 3D ռադիոլոկացիոն կայանը, որը կարող է պատրաստ է մտնել սերիական արտադրության։ Հիմա եթե գնում ենք ֆրանսիական ռադար, դա կհամաձայնեմ Տիգրանի նախորդիվ նկատառման հետ, որ դա ավելի շատ քաղաքական իմիջային գնում է։ Բայց վերադառնալով հարցին, որ ամբողջ աշխարհում սպառազինությունների մրցավազք է, տարատեսակ տեխնոլոգիաներ արդեն ավելի առաջնային դեր են ստանում, պետք է հաշվի առնենք մի բան, աշխարհը վաղուց թևակողել է երրորդ համաշխարհային պատերազմի փուլը։ Կոնֆլիկտների ներկա մակարդակը թույլ է տալիս դա բավարար հիմնավորմամբ պնդել։ Ասենք Իրանը եւ Իսրայելը անցած տարի փոխադարձ հարվածներ կատարեցին։ Ընդ որում այնպիսի հարվածներ, որ նույնիսկ մի տարի առաջ, դրանից մի տարի առաջ հնարավոր չէր պատկերացնել, որ հարյուրավոր հրթիռներ, թեւավոր հրթիռներ, անօդաչուներ միանգամից կհայտնվեն օդում, եւ Իսրայելը, որը միշտ պարծենում էր իր այսպես երկաթե գմբեթով, հանկարծ կհայտնվի այնպիսի հրթիռակոծության եւ այնպիսի քրեական ներգործության տակ, որ ասենք Թել Ավիվի կենտրոնում հրթիռներ կպայթեն, կամ ռազմական բազաների վրա կլինի այնպիսի հրթիռակոծություն, որ չեն կարող դիմանալ։ Մենք պետք է հասկանանք մի բան, որ ռազմական կոնֆլիկտները իրենց ծավալով, իրենց սրվածությամբ, լարվածությամբ աճելու են։ Խաղաղություն, համաշխարհային խաղաղություն չի լինելու դեռ երկար ժամանակ, որովհետև կիսելու լիքը շատ բան կա։
աշխարհը միաբևեռ վիճակից, երբ որ 90-ականների սկզբից Միացյալ Նահանգները դառան դոմինանտ ուժային բևեռ, այդ իրավիճակը արդեն տեղի չունի։ Եվ քաղաքական, եւ ռազմական առումով։ Konkrétan այսպեսի մի նկատառում տեսեք, տեխնոլոգիաները զարգանում են, արհեստական բանականություն եւ այլն բավականին շատ հարցեր է լուծում, արդյոք սա կնշանակի, որ ինչ որ պահից այլևս բանակին պետք չեն լինելու հրետանավորներ, տանկիստներ, օվաթիռի օթաչուներ եւ այլն, այսինքն դա վերանալու է, ինչպես վերացան բավականին շատ մասնագիտություններ հիմա արդեն։ Այս մասնագիտությունը իհարկե վերանայվելու են։ Տեսնում ենք եւ ռուս-ուկրաինական պատերազմի սկզբում տեսանք, թե ինչպես ռուսական զինված ուժերը մեծաքանակ տեխնիկայի կորուստներ ունեցան, արդեն Կիևին մոտեցած, բայց 60 կիլոմետրանոց վարված շարասյուն էր։ Նույն ձևի լեոպարդները մնացին։ Նույն ձևի լեոպարդները մնացին, այսպես անպաշտպան ռուսական հակատանկային միջոցների դեմ։ Այդ տանկը կուլակ բանը արդեն վերացել է։ Իհարկե ոչ։ Այն դրա ձևը վերանայվել է, բայց տանկը այսօր արդեն դարել է հեշտ թիրախ, մանավանդ այս մոբիլ կարճ հեռավորության վրա գործող անօթաչուների առաջ, բայց դրա հետ միասին առաջանում են նաև տանկերի սեփական պաշտպանության միջոցներ, ակտիվ պաշտպանություն, այսպես ցանցեր, հեռացված զրահ եւ այլն, այսինքն այս մեթոդները անընդհատ մեթոդ եւ հակամեթոդ այս մրցավազքը դեռ երկար շարունակվելու է, բայց կրակային ներգործությունը, որը հրետանին է ապահովում եւ հրթիռային զորքերը, դեռ երկար ժամանակ մնալու են հակառակորդի այսպես դիմացի հակառակորդի զինված ուժի, մարդուժի եւ տեխնիկայի խոցման հիմնական միջոցները։ Եվ իմ վերջին հարցը պարոն Քերոփյան այս հարցազրույցի համար մեզ փորձում են համոզել տարբեր տեխնոլոգիաներով եւ մեթոդներով, որ Ադրբեջանը եւ Թուրքիան անպարտելի են, նրանց ճնշումը եւ կարողությունները հսկայական են եւ միակ ուղին զիջելն է, որովհետեւ զսպել ու հաղթել չենք կարող։ Ադրբեջանը եւ Թուրքիան անպարտելի են, թե հնարավոր է զսպել։ Տեսեք, եթե մենք լինենք այն ոզնին, որի վրա ոչ մեկ չի ուզենա նստի, այս վիճակը կփոխվի։ Բայց ոզնին պետք է ունենա փշեր։ 3 միլիոն փուշ պետք է ունենա այդ ոզնին։ Միայն 3 միլիոնանոց 3 միլիոն փուշ ունեցող ոզնին կարող է դիմանալ Թուրքիայի եւ Ադրբեջանի նման փղերի կամ առյուծների ճնշմանը։ Շնորհակալություն այս հարցազրույցի համար։ Շնորհակալություն։